Երեքշաբթի օրվա աղոթք ուղղված երկնավոր հորը, երանելի Հովհաննես վարդապետ Գառնեցու կողմից ասված. Ամենախնամ եւ արարչագործ Աստված, դու որ այսօր քո գթառատ կամքով հավաքեցիր ջրերը երկրի վրայից ու լցրեցիր ծովի խորքերը եւ բաժանեցիր ցամաքը ջրերից եւ զարդարեցիր այն խոտերով ու ծաղկագեղ վայելչությամբ եւ տեսակ պտղաբեր ծառերով։ Իսկ ես առաքինագործ պտուղներ տվող բարեբույս սերմերի փոխարեն երկիրն անձնային ծածկեցի հոգիս խոցոտող մեղքերի փշերով եւ քաղցություն բերող պտուղների փոխարեն աճեցրեցի դառն անօրենության մահաբեր պտուղներ։ Սակայն դու, անօխակալ Տեր, քաղցրությամբ նայիր ինձ քո կողմից ստեղծվածին եւ քո ձեռքի գործը մի անտեսիր։ Արմատախիլ առաջարի փշերը եւ անօրենության պտուղները, որոնք ես ինքս պտղաբերեցի, եւ վերստին սերմանիր գիտակցությանս ու կամքիս մեջ հոգուս համար օգտակարն ու բարին դրանք ընտրելու եւ կամակար սիրով վերցնելու համար։ Անօրենություններս գլխիցս վեր բարձրացան եւ անօրենության տղմաշաղախ ջրերը ծածկեցին ինձ։ Եվ ահա պաղատում եմ քեզ, բարեգութ Տեր, ցույց տուր ինձ ցամաք երկիրը եւ նորոգիր սիրտս առավոտյան ու երեկոյան քեզ մարդասեր ընդունելի բարի պտուղներ տալու համար։ Քո կողմից բնաբույս առաքինությամբ զարդարված իմացական աշխարհը ցամաքեցրեցի հրով այրող չար հորդորների հողմով եւ սաստիկ տոթով, եւ թառամեցին հոգուս ծաղիկները, չորացան առաքինության ոստերը եւ խամրեցին բարու բողբոջները։ Եվ ահա երկտակված քեզ եմ կանչում, պարգևիչ կենաց, ցողիր քո մարդասիրական խնամքի ցողը, քանզի խեցու նման չորացել է իմ զորությունը, եւ տան խոտի պես սպառվեցի, եւ նորոգիր ինձ քո շնորհների նորոգությամբ ըստ նախնական պայծառության։ Արարեցիր ինձ որպես պատվիրանների ցանկապատով պատսպարված գեղեցիկ այգի, որպեսզի ի հաճույս պատշաճը գործող իմ Աստծուն քաղցրությամբ ողկույզներ բերեմ, սակայն ես ապստամբ կամքով արհամարելով քո պատվիրանները, չարաչար կյանքովս անբերի դարձա եւ պտղաբերեցի բազմօրինակ անօրենության դառը խաղողը։ Եվ արդ մարդասեր, խնայիր ինձ գթությամբ եւ դարմանիր այս այգին, որ տնկել ես քո աջով։ Ինձ վերստին ամրացրու կենաց պատվիրաններով եւ հեռացրու չարի ուժգին ձգտումները, որոնք վերընձյուղվում են իմ կամքին, որպեսզի առաքինության պտուղները ստանալով արժանի լինեմ քեզանից օրհնություն ընդունել եւ երկնքի սրբերիդ հետ վայելել անճառ բարիքներդ ու գոհությամբ փառաբանել ամենազոր արքայությունդ հավիտյանս հավիտենից։ Ամեն։